Chima, Patrick Kutro rin matnume tu ka na hirapalag petke pake lima Pedro Netuin yev hashiva batsats Wolverhamptoni երկու նորեկտերը կազմակերպեցին այս գրոհը Պատրիկ Կուտրոնեի փոխանցումից հետո Պեդրո Նետոն գնդակը Wolverhamptoni ֆուտբոլիստները այդը շատ լավ փոխանցում կատարեց Նետոն Տուգանային հրապարակի կենտրոնը ուղարկում գնդակը ու երկրորդ գնդակն է հայտնվում Ունիքի դարպասը մեր ֆուտբոլիստները արդեն չեն հասցնում մրցակցի արագությունների հետևից Wolverhamptonը հատկապես գրոների վերջնամասում գործում է իդեալական մեր ֆուտբոլիստներն են թույլ են տալիս բացթողումներ իսկ այն ոչով եզրից անցում փոխանցում կուգանային հրապարակի կենտրոն ու գնդակը Փյունիկի դարպասում է Ռուբեն Վինագրեն եթե չեմ սխալվում դարձավ գոլի հեղինակ բայց Ադամա Տրաուրեին են այստեղ շնորհավորում նրա անցումներ Կովասանքի արժանի Այո, Ռուբեն Վինագրե 3-0 երկրորդ խաղակեսի 18 րոպեների ընթացքում անգլիական թիմը 3 գնդակ է ուղարկում մեր դարպասը։ Զարգացրեց արագություն Ադամա Տրաուրեն, Մանուչարյան։ Խիմենես ինչպես են փոխանցում ու Սա բարձր մակարդակ է։ Սա Wolverhampton-ն է Եվ զարմանալ պետք չէ։ Շատ բարձր վարպետություն, գեղեցիկ խաղ, գեղեցիկ կոմբինացիա եւ ընդամենը մնում է ապշահար նայել այս ամենին։ Փոխարինման